Մի քանի օր ապրենք այնպես, ինչպես ժամանակին 18 տարի ապրել է Հայրիկյանը։ Այս սկզբունքով է աշխատում նախագահի տեկնածու Պարոյր Հայրիկեանի նախընտրական թիմը։ Տեկնածուն համարում է, որ քաղաքական պայքարում ամենակարևորը քաղաքական մշակույթն է, ինչն ըստ Հայրիկյանի մեզ մոտ լիարժեք ձևավորված չէ։ Պարոյր Հայրիկյանն ասել է, որ ընտրվելու դեպքում Հայաստանը լինելու է օրենքի գերակայության և հանդուրժողականության երկիր։ Նախագահի թեկնածու Պարոյր Հայրիկյանը հենվելով իր քաղաքական ուղղուձեռքբերումների և նվաճումների վրա հորդորում է, որ միասին վերականգնած անկախ Հայաստան ունենալու հաջորդ քայլը լինի ազատ Հայաստան ունենալը, և որ հանուն այդ նպատակի է մասնակցում 2013 թվականի նախագահական ընտրություններին։ Հայրիկյանը վստահեցնում է, որ նախագահ դառնալու դեպքում անելու է հնարավորը, որպեսզի հայ ժողովուրդը լինի իր ճակատագրի տերը։ Պարոյր Հայրիկյանի գնահատմամբ, եթե ժողովուրդն ունի քաղաքական մշակույթ, գործը հեշտանում է, և դրա համար հարկավոր է քաղաքական մշակույթը արմատավորել օրենքներ միջոցով և կատարյալ ժողովրդավարական համակարգի ներդրումը ունենալ ազատ Հայաստան։ Մեր հիմնական խնդիրը բացակայող քաղաքական մշակույթը, որը ի վերջո դառնում է նաև ընդհանրական արժանապատվության զգացում, այդ իրավիճակը, հոգևոր իրավիճակը, մտավոր իրավիճակը կայացնել օրենքների ընդունմամբ, այսինքն դաստիարակչական աշխատանք կարող են տանել օրենքները, որպեսզի մեր մտահոգությունը փոխվի, մեր պատկերացումները փոխվեն, և հետո դա դառնա առօրյա։ Անառարկելիորեն ապացուցված է, որ հարևանների հետ բարի դրացիական հարաբերություններ են ունում, և երբեք չեն պատերազմում, միայն ժողովրդավարական պետությունները, և երկրորդ զարգացման համար անհրաժեշտ և բավարար պայման է իրական ժողովրդավարությունը։ Նախագահի թեկնածու Պարոյր Հայրիկյանի նախընտրական կենտրոնական շտաբը վաղ առավոտից մարդաշատ է և բազմազբաղ։ Հայրիկյանի թիմում իրիս գնահատմամբ իր հին փորձառու ընկերներն են, որոնց հետ ճանապարհ է անցել, և մեծ թվով նոր մարդիկ։ Թեկնածուն վստահեցնում է, որ շտաբի դռները բաց են բոլորի առաջ, և այսօր աշխատանքներ տանող մարդկանց մեջ կան մարդիկ, որոնք 3 օր առաջ իրեն անծանոթ էին։ Մեկ օր միայն նրանք աշխատում են հին փորձառու մարդկանց հետ, հետո արդեն տեսնում ենք, որ նրանք կարողանում են հին փորձառու մարդկանցից ոչ պակաս նվիրված և գիտակից աշխատել։ Աշխատողների հիմնական մասը գալիս են գիտակցելով, որ գալիս են կամավորապես ընդամենը 3 շաբաթ աշխատելու։ Մի հետաքրքիր կոչ կար, որ եկեք մեր կյանքում մի քանի օր ապրենք այնպես, ինչպես ժամանակին 18 տարի ապրել է Հայրիկյանը։ Պարոյր Հայրիկյանի նախընտրական շտաբի աշխատանքներին միանում են հասարակական կազմակերպությունների ու նաև քաղաքական կուսակցությունների ներկայացուցիչներ, որոնք Հայրիկյանի հավաստմամբ դեռևս որպես կուսակցություն դիրքորոշում չեն հայտնել սատարելու վերաբերյալ, սակայն անդամները գալիս ու աշխատում են թեկնածուի շտաբում։ Պարոյր Հայրիկյանը պարզաբանում է, որ այսօրվա գործը նպատակը չի վերաբերում ԱԻՄ-ին, վերաբերում է հասարակությանը, և դրա համար հասարակության բոլոր շերտերը մասնակցում են այդ գործընթացին։ Լավ կլիներ, որ մարդիկ իրենց չթերագնահատեին և լիաթոք մասնակցեին այն աշխատանքներին, որոնց կիզակետում իրենց կյանքի բարելավումն է։ Պարոյր Հայրիկյանը հասարակության նողված կոչում նշել է. «Աջակցելով ինձ, աջակցում եք անկախության, ազգային բանակի, սահմանադրության և ազգային այլ արժեքների համար պայքարած, և դրանք ձեր սեփականությունը դարձրած գործ չի. Առանց ձեզ ես միայնակ մի զինվոր եմ, իսկ ձեզ հետ միասին ամենազոր»։ Լիանա Կարապետյան, Արտակ Ղևոնդյան, Առաջին լրատվական։